Որն է կնոջ դերը քաղաքականությունում, ինչպիսի դերակատարություն ունենք անեք այս կամ այն քաղաքական շարժման մեջ եւ համանման արտահայտությունները վերարտադրում են կանանց մասին գերիշխող էութենական պատկերացումները, կարծես կինը մի միաչափ էակ է, որոշակի հատկանիշներով օժտված ինքնություն, որն իր դերն ու առաքելությունը ունի արական մտածողության եւ գործունեության պարագծում։ Եվ որն է այդ դերը։ Խաղաղասիրությունը, հարմարվողականությունը, զգացմունքայնությունը, թե նազանքով փողոց փայկելը։ Ինչպիսի մտակառուցվածք էլ ենթադրի կանանց կապիտալիստական լեզվամտածողությամբ այսպես կոչված ավելացված արժեքը, նման բնորոշումները վերարտադրում են կանանց ետնախորշում մնացած հավելում լինելու կաղապարը։ 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունների մասին խոսելիս ես օգտագործել եմ ոչ թե հեղափոխություն եզրը, այլ իշխանափոխությունը, միաժամանակ ընդունելով, որ ժողովրդի աննկուն պայքարն իրականում հանգեցրել է մեր հասարակությանը շարունակաբար կեղեքող, հարստահարող, կողոպտող ամբողջատիրական իշխանական ռեժիմի կազմակերպմանը եւ նոր քաղաքական մշակույթ ունենալու նախադրյալների ստեղծմանը։ Իշխանապահությանը վերաբերող այս ցեղ մանդրադարձը ձևավորվել է երկու հիմնական հարցադրումների շուրջ։ Առաջինը հետևյալն է. ինչպես են կանայք իբրև գենդերացված սուբյեկտներ կերտվում հետհեղափոխական դիսկուրսներում, եւ երկրորդը, արդյոք ապրիլ-մայիսյան քաղաքական գործընթացները, որոնք հայ իշխանական դրամագիծը թողնում էին անխախտ եւ ուղղորդվում էին ակնհայտորեն նորազատական քաղաքական օրակարգ ունեցող ուժի կողմից, փակում էին ֆեմինիստական քննադատության բոլոր հնարավորությունները եւ հետեւաբար ֆեմինիստների մասնակցությունը այդ քաղաքական պրոցեսներին դարձնում խնդրահարույց, հենց նույն ֆեմինիստական քննադատության տեսանկյունից։ 2018 թվականի ապրիլ-մայիսյան դեպքերին վերաբերող տարաբնույթ անդրադարձներում բազմիցս ընդգծվում է կանանց աննախադեպ մասնակցությունը հեղափոխությանը։ Նախ եւ առաջ կանանց մասնակցությունը հայաստանյան հանրային քաղաքական կյանքին եւ մասնավորապես իշխանապահական գործընթացներին աննախադեպ որակելը նշանակում է չգիտակցել, անտեղյակ լինել, մոռանալ եւ ուստի արհամարել կանանց հզոր ներդրումը հայաստանի քաղաքական եւ քաղաքացիական տարբեր պայքարներում ու դիմադրական փորձերում, որտեղ հաճախ հենց կանայք էին նախաձեռնողներ, կազմակերպիչներ եւ ակտիվ մասնակիցներ, անկախ այն բանից, արդյոք վարակուրվել է նրանց ակտիվությունը տղամարդկանցով, թե ստացել է հանրային հնչեղություն։ Թեև քաղաքական, քաղաքացիական դիմադրություններ նախաձեռնող եւ իրականացնող կանայք ավանդական դերերից շեղվելու, հանրային տարածք վերանվաճելու, տղամարդկանց իշխանական համակարգերի դեմ ընդվզելու պատճառով շարունակաբար թիրախավորվել են հանրության կողմից, դա չի խանգարել նրանց, որ նրանք չընկրկեն եւ չշարունակեն իրենց պայքարը ու մասնակցությունը անտեսանելի կցորդից աստիճանաբար վերաճելով տեսանելի ուժի։ Հանրային ընկալման աստիճանական ձևափոխությունը, այսինքն քաղաքական անգոյությունից դեպի գոյության ընդունումն է թերևս պատճառը, որ կանանց նախաձեռնողականությունն ու մասնակցությունը 2018-ին բնորոշվել է իբրև աննախադեպ եւ բացառիկ։ Նախկին քաղաքական քաղաքացիական դիմադրության փորձերը ցույց են տալիս, գործունենք ոչ թե կանանց մասնակցության աննախընթաց աճի, այլ կանանց կողմից ավանդաբար արական համարվող հանրային եւ քաղաքական տարածքների ու խոսքի նվաճումը վերջապես գիտակցելու, տեսնելու եւ ճանաչելու հետ։ Կանանց գործունեությունը ենթադրում է նաեւ որոշակի օրակարգերի ձևավորում, հաստատությունների եւ համակարգերի փոփոխություն կամ առնվազն հարցարկում, գերիշխող գենդերային խոսույթներին մարտահրավերների նետում, հասարակական մշակութային եւ քաղաքական մեծ ու փոքր փոփոխությունների իրականացման հավակնություն։ Եթե սրանք հաշվի չառնենք, կստացվի, որ կանայք պարզապես ծառայություն են մատուցում արական շահին եւ դուրս չեն գալիս սպասարկուի կարգավիճակից։ Ավելին, կնոջը վերագրվող դերերն ու վարքագծերն էլ ավելի են շեշտադրվում, երբ վարչապետը հայտարարում է, որ մեջբերում եմ
նման ակտիվությունը լիովին համատեղել է մեր ազգային ինքնության, ընտանիքի մասին մեր ազգային պատկերացումների հետ։ Այսինքն, կանանց քաղաքական մասնակցությունը հստակորեն խրախուսելու հետ մեկտեղ Փաշինյանը նաև սահմանադրում է կնոջ ազատագրումը, նշում է եզրագծերը, քանի դեռ կինը գործիքայնացվում է և օգտագործվում արական իշխանության համար, նրա ակտիվությունը դիսոնանս չի առաջացնում ազգային ինքնության և ընտանիքի ավանդական պատկերացումների հետ։ Կնոջ գործունեությունը խրախուսվում է, սակայն այն տրամաբանական շրջանակի մեջ, որ նախանշված է հայրիշխանության կողմից, համակարգերի խարխլումն ու տիրապետող գենդերային նորմերի խզումը դուրս են այդ վանդակից և հետևաբար ընդունելի չեն։ Կիրառելով ռիչի արականի հետ նույնացումը, անգլերենով male identification, օգտագործելով այս հղացքը, արդյոք կարող ենք պնդել, որ կանանց մասնակցությունը 2018-ի իշխանապոխական գործընթացներին արականի հետ նույնացման, այսքան արականի հետ քաղաքական, հասարակական և մշակութային ձուլման դրսևորում էր։ Իբրև մի իրողություն, երբ կանայք գերադասում են համագործակցել, հարաբերվել, փոխազդեցության մեջ մտնել տղամարդկանց հետ, արժե զրկելով կանանց միջև առկա և ձևավորվելի կապերն ու փոխհարաբերությունները։ Ապրիլյան քաղաքական իրադարձությունների բազմաթիվ դրվագներ, սակայն ցույց են տալիս ճիշտ հակառակը։ Համընդհանուր այրապաշտության մեջ կանանց ինքնակազմակերպման, միմյանց հետ դիմադրության տարբեր ձևերի իրականացման, նոր կապերի ու փոխազդեցությունների սահմանման և միմյանց զորացնելու տարբեր փորձեր են արվել, որոնք առնվազն միկրոմակարդակում արտահրավեր են նետել արականի հետ նույնացման անխուսափելությանը։ Հայրիշխանական այս իշխանապողության ընթացքում գոյություն են ունեցել հակա հայրիշխանական ձևաչափեր և պրակտիկաներ, որոնց ժխտումը կամ արհամարումը կնշանակի ևս մեկ անգամ ջնջել ֆեմինիստական ներուժության մի ամբողջական և հուժկու պատկեր։ Իշխանապողությունն անշուշտ մեծ հաշվով չնպաստեց կանանց և ֆեմինիստական հարցերի լուծմանը կամ առնվազն դրանց առաջբերմանը, բայց արդյոք պետք է առհասարակ ակնկալել ֆեմինիստական օրակարգերի առաջացում իշխանության մեջ։ Ինչպես կարող է ֆեմինիզմը, որն ամբողջովին հակա հայրիշխանական և հակա իշխանական գաղափարախոսություն է, որ մերժում է իշխանությունն ինքնին, հարաբերությունների, երկխոսության կամ բանակցությունների մեջ մտնել իշխանության հետ։ Եվ հետևաբար, արդյոք իրապես խնդիր է այն, որ կանանց պայքարն իշխանապողության ընթացքում ի վերջո չարտացոլվեց նոր իշխանական օղակներում, քանզի կանանց ներկայացուցչականությունը որոշումների կայացման օղակներում, այդ թվում տեղական ինքնակառավարման մարմիններում, նույնիսկ հետընթացապրեց։ 2018-ի ապրիլ-մայիսյան իրադարձությունները, լինելով ամբողջապես հայրիշխանական և մեծամասամբ այրակենտրոն, այդուհանդերձ աչքի են ընկել ֆեմինիստական ոչ հիերարխիկ, ինքնակա, ապակենտրոն դրսևորումների մի ամբողջ շարունակույթով, որի մեջ կարելի է ներառել թե ֆեմինիստական գաղափարախոսություններով շարժվող ակտիվիստների ու գործիչների, թե ֆեմինիզմի հետ անպայմանորեն առնչակցություն չունեցող բազմաթիվ կանանց, որ դրսևորել են կնոջ հետ նույնացվող հակահայրիշխանական պրակտիկաներ և փոխազդեցություններ, որոնք հայաստանյան ֆեմինիստական քննադատական միտքը կարող են տանել դեպի խորհրդածության նոր և ուշագրավ հորիզոններ։